Երբ որ Հիսուսն է աղոթում Ղազարոսի համար, Ղազարոսը դուրս է գալի, բայց որ Հիսուս մեռած էր, գերեզմանում դրված, մարմինը այլևս անշունչ էր, ով աղոթեր Հիսուսի համար։ Եվ հենց սա էր հաղթությունը, որ Հիսուսն ասեց. Ես կդնեմ կյանքս ու 3 օր հետո նաև կվերցնեմ։ 3 օր հետո գերեզմանից դուրս կգամ։ Եվ ես ուզում եմ ասել քեզ, որ մահը ընկղվեց ու պարտվեց։ Գերեզմանը իսկապես թափուր մնաց։ Մեր տիրոջ մարմինը ապականություն չտեսավ, որտև Տեր Տերերի էր ու արքա արքաների։ Փառք Հիսուսին, որ նա խոստում ունի ու իր խոստումը 100%-ով պահեց ու կատարեց։ Ինչպես ասեց, այդպես էլ արեց։ Ու ես ուզում եմ քեզ ասել, հույս կա քեզ համար։ Կա իրական հույս, կա իրական դավանանք, որ դու կարող ես այսօր վստահել նրանով, ով մեռած էր, բայց մեռած չէ։ Ես կուզեմ, որ դրսից քույր եղբայրները ներս գան, այստեղ շատ տեղեր ունենք։ Համեցեք, ծառայողներ, բոլորին ներս հրավիրեք։ Շատ տեղ ունենք, համեցեք։ Ծառայողները կարող են գալ, բեմի վրա էլ նստել։ Կարևորը բոլորով մեկտեղ լինելով տիրոջը փառավորենք։ Քույր եղբայրներ, այն մեծ շենքն ու դալիճը, որ պատրաստում ենք, իսկապես դա կարիք է, դա ոչ ցանկություն է, դա ոչ ճոխություն է, դա իրականից կարիք է, կարիք, որ Աստծո ժողովրդով, Աստծո բանակով մեկտեղ հավաքվենք, տիրոջը փառավորենք։ Համեցեք, առջևում շատ տեղ կա, ծառայողները թող շուտ կազմակերպեն, որպեսզի ես պատգամս կարողանամ սկսել տիրոջը տված այն հայտնությունները, որ ուզում եմ փոխանցել եկեղեցուն։ Քրիստոս հարություն առավ քո կյանքի մեջ, Քրիստոս հարություն առավ քո տանդ մեջ։ Եվ միջև մեր քույր եղբայրները կտեղավորվեն, մեր մայրանակույրը մի ասմուն կներկայացնի, դրանից հետո էլ ես նոր կշարունակեմ այն, ինչ որ Տեր ինձ տվել է։ Պատրաստ ես, մայրանակույրս։ Համեցի, Տեր օրհնի։ Կարող ենք ողջունել մեր քրոջը, օրհնել և միասին լսել այն, ինչ որ Տեր իրեն տվել է։ Աստված օրհնի, բարի եկեք էլ։ Բարձրերում ես դու ապրում, բնակվում կոտրած սրտում, քեզ եմ միայն փափագում բարեխոս Տեր իմ կյանքում, փոփոխությունն իմ կյանքի քեզնով է հենց սկսվել, սակայն չգիտես ինչու հաճախ եմ դա ուրացել, առաջին սերս ինչպես սառեց, ես էլ չիմացա, հոգսերի շատությունից ընթացքն այդ չհասկացա, ոչ թե Տեր, դու մոռացար, այլ ես քեզնից զատվեցի, ամեն քայլը իմ կյանքի ես, ինքս որոշեցի, ընթերցել, աղոթելը պարապ ժամի սպասեց, դրա համար էլ այդպես այն կյանքի չկոչվեց, դադարեցի ես կարդալ քո խոսքերը, իմ Աստված, ու երկինք չբարձրացան աղոթքները, իմ Սպասված, գաղջ վիճակով առջևդ գալ Տեր, բնավ չես ընդունում, սակայն ինչու եմ երբեմն ես ինքս ինձ համոզում, թե ինձ հետ ես, իմ կողքին, սակայն ես եմ քեզնից զատ, գնալով դարձավ կյանքս թվացյալ թեթև ազատ, մի ցուրտ ահեղ սառցեպատ կանգնեցրի մեր մեջտեղում, ու մոռացա ջերմացնող կրակը քո սուրբ հոգու, սուրբերի հետ ժողովելն այլևս հարկավոր չէր, ժամանակս չէր ներում, անելիքներս շատ էր, մեղք եմ գործել ես միթե, որ պարապժամ էլ չկա, մեկ է, ես շատ լավ գիտեմ, իմ Աստված կհասկանա, ու երբ եկավ փորձություն, ու ծնկեցի քո առաջ, աղոթքները իմ ահա ականջիդ մոտ են սառած, մոռացել էի այն պատը, որ մեր միջև էր կանգնած, և իմ կյանքում այլևս իր տեղում չէր իմ Աստված, խոնարհվեցի զղջումով, լացով Աստծուն խնդրեցի, որ ների ինձ ու նորից իր հովանուտ ակառնի, մեր Աստված բազմաողորմ երբեք մեզ դուրս չի անի, միայն պետք է, որ նրան ոչ ոք անտես էլ չանի, մեր Աստված միայն երբեք, միայն պետք է, որ նրան ոչ ոք անտես էլ չանի, հիմա գիտեմ, իմ Աստված, մի նոր մարդ ինձ դարձրեցիր, խրատեցիր, բայց նորից քո աթոռին նստեցրիր, թող երբեք ես չլցնեմ կեղտոտ ջրով անոթնի, այն հավետ թող ջինջ լինի, պատկերդ արտացոլի, աչքերիս ամեն նայվածք Տեր, թող որ քեզ հիշեցնեն,
շուրթերիս ամեն խոսքը Հիսուս խոսքիդ պես հնչեն։ Թող փրկությունն իմ Աստծո միշտ երկյուղով ես պահեմ, որ չլինի թե հանկարծ քեզ մոտ պակաս գտնվեմ։ Ամեն։ Շնորհակալ ենք Մարիանա քույրս։ Այո, թող Տերը մեր անոթները մաքուր պահի եւ մեր անոթները իսկապես Տիրոջ համար պատրաստ լինեն դատարտ լինելու։ Այս աշխարը շատ բան ունի մեզ տալու, շատ բան է ուզում մեզ տալ, բայց աշխարը չունի կյանք, չունի փրկություն, չունի հավիտենական խոստումներ, միայն Աստված ունի։ Միայն Աստծո խոսքն է, որ ինձ ու քեզ տալիս է այս խոստմունքը։ Եթե ինձ հավատաս, թեև մեռնես, պիտի ապրես հավիտյան։ Եթե հավատաս, չես մեռնի, իրական մահը, որ գիտեք, քրիստոնյաները մեռնում են մեկ անգամ, ճշմարիտ քրիստոնյաները, վերստին ծնվածները, դու կարծնեք ինչպես, ես կպատասխանեմ, ճշմարիտ քրիստոնյաները մեռնում են միայն ֆիզիկապես, իսկ ոչ ճշմարիտ քրիստոնյաները առանց Հիսուս, որ այս կյանքը լքում են, նրանք մեռնում են երկու անգամ, մեռնում են այստեղ ֆիզիկապես, դատաստանի օրն էլ մեռնում են դժոխ գնալով հավիտյանս, հավիտենից, դա երկրորդ մահն է։ Աստվածաշունչն ասում է, որ ինձ հավատացողները երկրորդ մահից չեն վնասվի, քանիսի թե հիշում այս համարը, ինձ հավատացողները երկրորդ մահից չեն վնասվի։ Համեցեք Ուկաս աղբերջան, Լևոն աղբերջան, անուններով չասեմ, եկեք ու նստեք, բայց ժողովրդի հետ խոսալ բան չլինի, ահա, Տեր օրհնի, համեցեք։ Քրիստոս իսկապես հարյավ մեռելներից, դուրս եկավ գերեզմանից և ասեց, մահը պարտված է, գերեզմանն էլ պարտված է։ Եվ այս ամենով հույս թփրեց մեր սրտերի մեջ, որ եթե դու էլ մեռնես միջև իմ գալը, հոգիդ էլ, որ ինձ մոտ գա, օրը երբ որ գա, ես պետք է կանչեմ գերեզմանոցից իմ սուրբերին։ Գիտեք, որ կարող է այսօր ցերեկ կամ այսօր գիշեր էլ Հիսուսը ուղղակի հափշտակության հենց այդ պարզ օրվա մեջ կանչի իր սուրբերին ու սուրբերը գերեզմանոցից դուրս կան։ Լուրջ հավատում եք մեռելների հարությանը։ Գիտեք, որ աշխարհը չի հավատում, աշխարհը դժվարանում է հավատալ, ասում են ամեն ինչի կհավատանք, բայց մեռելների հարությանը չենք հավատա, գերեզմանից դուրս գալ։ Մի տատիկ, միջև իր մահը, որ շատ էր հարվատում ու շատ վստահ գիտեր, որ հարություն է առնելու, նա ասում էր, որ իմ շիրիմաքարը ծանր չանեք, որովհետև ես այնտեղից դուրս եմ գալու, Տերը սուր որ է կգա, այնպես չլինի խնդիր ստեղծեք, պատը այնքան ծանր լինի քարը, որ չկարողանամ դուրս գալ։ Շատ միամիտ հավատք, և նա արգելեց ու շիրիմաքար չդրեցին, այսինքն ծանր մի քար չդրեցին, որ սահուն ձևով դուրս գա գերեզմանոցից։ Շատերը զարմացած ինձ եք նայեմ, ասում եք, այդ որ հեքիաթից է, որ գրքից է, սա Աստվածաշնչից է, Տիրոջ ձայնը կլսեն մեռելները և գերեզմաններից դուրս կգան։ Հիսուսի հարությունը մի փաստ է, որ այսօր աշխարը հաշտվի թե չհաշտվի, համաձայնվի թե չհամաձայնվի, դա փաստ է, դա անհերքելի փաստ է։ Ես ուզում եմ ձեզ մի հարց տալ, երբ որ Հիսուս երկրի վրա գործեց, այնուհետև մահացավ, մահից հետո ով հավատաց Հիսուսի հարությանը, ով հավատաց, որ Հիսուս կարող է հարություն առնել, ով էր այդ մեկը, ով էր այդ միակը, ով էր այդ հատուկը, այդ լեցվածը հավատքով, զորության, որ հավատաց, որ ոնց ասել է, կկարողանա։ Մայրը, լավ։ Իսկ դու կարծում եք, եթե Հիսուսի մայր Մարիամը հավատար, երրորդ օրը չէր լինի այնտեղ։ Իսկ ով հավատաց։ Մեկը կար, որ հավատում էր։ Աստված հավատալու կարիք չուներ, Սատանան էր հավատում։ Սատանան վստահ էր, որ այս նազովրեցի Հիսուսը, որ ասեց, կանի, նա ինչ որ ասում է, անում է։ Սատանան հավատում է ու նաև սարսափում է, բայց չի ապաշխարում, որտև չի կարող ապաշխարել։ Սատանան հավատով այնքան լեցված, որ Հիսուս դուրս կգա գերեզմանից, այս Հիսուսը հաստատ դուրս կգա։ Գիտեք ինչ արեց, հրահրեց զինվորներին, հրահրեց բոլոր իսկապես հռոմեացիներին, բոլոր հրեաներին, իշխանավորներին, որ պահեք քարը, չթողեք, որ դուրս գա։ Ինչ անմիտ ու հիմար է հակարակորդը, հոչեք նեղվում, որ վիրավորում եմ իրան։ Սուրբ գիրքն է այդպես ասում, նրա խորհուրդը հիմարացված է,
հիմարացած է, բացահայտված է, խայտառակված է, նախորդ չունի։ Խորհրդականը հզոր Աստված ինքը Հիսուսն է։ Նրա խորհուրդները հավիտյանս հավիտենից հնչել են ու դեռ կհնչեն։ Շատ հերվից է գալի Տիրոջ խոսքը։ Հակառակորդը զինվորներ բերեց, իմանալով որ այս ամենը կնպաստի Հիսուսի հարության տարածմանը։ Այնինչ որ հակառակորդը փոս է փորում, կարծյալ, կամ փորձանք է բերում, Աստված դա վերջը բարիքի է փոխում, որտեղ Աստված իմաստության սկիզն ու վախճանն է, ով կասի ամեն։ Նրանից է բխում իմաստությունը առհասարակ, նրանից է գալի հանճարը։ Եվ նա հռոմեական զինվորներին հրահրեց և այնպես արեց, որ գնան ու պահպանեն, որտև հրյակ հոգևորականները, կրոնավորները, Հիսուսին սպանողները, որը հանցագործներն ու գիտեք, հանցագործ մահապարտները կամ մի քիչ ավելի այսպես ասենք, դատապարտյալները, գողերը, ավազակներն ու անառակները չէին, մեղավորները սիրեցին Հիսուսին։ Իսկ կարծյալ սուրբերն ու կրոնավորները ատեցին Հիսուսին։ Որտև եկավ ու ասեց, դուք կրոնի մեջ եք, դուք հավատի ու կենդանի Աստծո մեջ չեք։ Իսկ կրոնը անհավատությունից գեշ է։ Կրոնավորությունը, ասեմ ձեզ, մեղքից ավելի գեշ է, ավելի ահավոր է։ Մեղավորին հույս կա, կրոնավորին մեծ հաշվով հույս չկա։ Հույս կա բոլորին, բայց կրոնավորը խաբված վիճակի մեջ է։ Իրեն թվում է բոլորն են սխալ, ինքը ճիշտ է։ Իրեն թվում է ինքն է ամենալավը, բոլորը վատն են։ Կրոնավոր մարդը հարմարեցնում է խոսք իրեն ու երբեք չի ուզում հարմարվել ինքը խոսքին։ Երեխան իրավունք ունի, ոչինչ։ Եվ տեսեք, այսօրվա ամբողջ մեր խոսքը հենց սա է։ Կրոնավորները գնացին Պիղատոսի մոտ, ասին, մենք հիշում ենք այդ մոլորյալը ու մոլորեսնողը, որ ասում էր երրորդ օրը իբր թե հարություն պիտի առնի, զինվորներ դրեք, կնքեք ամբողջ այդ քարը, հաստատեք կնիքներով, կենթանի ուժով, ինչ որ բաներ արեք, կրկնակի քարեր բերեք, հանկարծ աշակերտները կգան, կգողանան, կասեն, հարություն է առել ու ետք ավելի վատ կլինի։ Գիտեք, Պիղատոսը շատ զարմացավ, սպանել եք, չեք հանգստացե, մեռած է, էլ չեք հանգստացե, հլը չեք հանգստացե, Սատանան չէր հանգստացե, Սատանան գիտեր, որ Հիսուս կառնի հարություն, նա սարսափում էր, գիտեք, նա սարսափում է նաև այսօրվա մեր այստեղ հավաքվելուց, նա դաշտերում գլուխ կորցրած գորգորում է, շակալների հետ ինչ-որ բաներ է խոսում և այլը, բայց նա պարտված է, որտև մենք մտածելու բան չունենք, մեր Տերը մեր բոլոր պարտքերը վճարել է, ամեն։ Եվ հռոմեացի զինվորները գնացին ու պահպանեցին, շատ հզոր բանակ կազմեցին, որ հանկարծ Հիսուս հարություն չառնի, և երրորդ օրը ժամն ու վայրկյանը հենց հասավ, քարը ուղղակի տեղից շարժվեց, հրեշտակը երկնքից եկավ իր սրով ու փառքով, իր իրական զորությունով եկավ ու քարը մի կողմ գլորեց, թագավոր, հաղթող թագավորը պետք է դուրս գար բաց դռնով, թագավորը երբ որ պարտվում էր, ինքն էր դարպասները քաղաքի բացում, իբրև ամոթի նշան, որ զորքը տարավ մահվան, բայց երբ որ թագավորը հաղթում էր, արմավիններով կանայք դիմավորում էին և նրա առաջ դռները քաղաքի բացում էին, մեր Հիսուս հաղթել էր ու իր բանակը իր առաջ գերեզմանոցի դուռը բացում էր, ով կասի ամեն։ Նրա առաջ իրականից դուռը բացվեց, քարը մի կողմ գլորվեց ու հրեշտակը վեր կացավ ու նստեց վրեն։ Այնտեղից զինվորները դարձան պատիգույն, գաջիգույն, սպիտակեցին, վախը բռնեց նրանց, վստահ եմ նրանց մոտ ամենածայրաստիճան կրկնակի նևրոզները, դեպրեսիաները, ստրեսները, ամեն ինչ կար միախառնված, որովհետև տեսան, որ մեռած անձը գերեզմանից դուրս է գալի։ Տեսան, որ այնտեղից մի փառավոր գործողություն եղավ, ոչ մեկ չգրեց, ոչ մեկ չկարողացավ նկարագրել ինչ տեսան զինվորները, բայց մի բան տեսան, որը ոչ մեկ չտեսավ։ Գիտեք ինչ արեց Սատանան, այս ամենով իբր թե խանգարելով հարությանը, ամենահզոր վկաներին դրեց, որ բոլոր հռոմեական կայսրության մեջ, որտև նրանք չէին վախենում հրեական, ոչ զորքից, ոչ բանակից, ոչ հրյաների թագավորից, որտև նրանք տիրել էին Հրյաստանը, Հռոմի բանակը գնաց ու ասեց, այն սպանված անձը Նազարեթից, Հիսուսը Նազովրեցի մարգարեն գերեզմանից դուրս եկե, մեր աչքերով ենք տեսե։ Գիտեք կրոնը ինչ է, կրոնը խուլ է, կրոնը համր է և կրոնը նաև կույր է։ Կրոնը լսեց հռոմեացի զինվորների վկայությունը, որ գիտեք այդ մարդը դուրս է եկել գերեզմանից, այդ մարդը ուներ ուղեկցողներ, սուրբ հրեշտակներ, այսքանը լսելով փոխանակ, կրոնավորները քիթ բերնի ինքնելով զղջային ու ապաշխարեին,
Հասկանային, որ Աստծո որդուն են սպանել, ինչ մեծ հանցանք են վերցրել ինձ վրա, հասկանային ինչ արեցին, փոխարենը կրոն է, նորից եմ ասում, խուլ է, կույր է ու նաև համր է, դրամ տվեցին, շատ գումար, կաշառեցին ու ասին, ոչ ոքի չասեք, որ Հիսուսը հարություն է առել, այ քեզ բան, փոխանակ մտածեմ, որ այդ Հիսուս հարություն առել, հեսա գա իրանց տուն, հեսա կարողա գա իրանց դեմը կանգնի, վախից կմեռնեն, բայց այդ ամենը կրոնը նորից եմ ասում, չի զգում, կրոնը լսում է, բայց չի լսում, կրոնավոր մարդը տեսնում է, բայց չի տեսնում, կրոնավոր մարդը կարող է տեսնել մեռելի հարություն, ասի, ալ սարկած բաներ, կրոնավոր մարդ կարող է տեսնի անտանամոլյուցի քայլել, ասի, ա, բաներ, տենց, ձևական ինչ-որ սենց սարկովի շինստու ինչ-որ մի բաներ, կրոնավոր մարդ տեսնում է այն ինչ-որ ուզում է տեսնի, կրոնավոր մարդը լսում է այն ինչ-որ ուզում է լսել, եւ այս հոգևորականները չակերտավոր, այս քահանաները, դպիրները, փարեսիները, սադոնիկեցները շատ դրամ տվեցին, միգուցե անչափ շատ, մեշոկներով ինչ-որ բաներ, որ ոչ ոքի չասեք, որ Հիսուս հարություն է արել, Հռոմի բանակ ումից էր վախենում, Հռոմի բանակին շատ պետք էր դրամ են տվել, ասում է գնացին ու այդ լուրը տարածվեց ամբողջ հռոմիական բանակի մեջ ու Հրիաստանի մեջ, ու միջև օրս այդ լուրը տարածվում է, մենք տեսել ենք նրան վերակենդանացած, մենք տեսել ենք նրան գերեզմանից դուրս գալիս, ոնց կարանք լռենք, համ դրամը վերցրեցին, համ էլ վկայությունը տարածեցին. Սատանայի կարծյալ կանխելը Հիսուսի հարության նպաստեց ավետարանի քարոշությունը, այն ինչ որ հակագովազդ է, թող էլ ավելի գովազդի ու տարածի տիրոջը խոսքը, այն ինչ որ մեր հասցեին քննադատություն է, թող դա լինի իսկապես ավետարանի խոսքը, ինչ որ սրտերին հասցնել, որ գովքը չէր հասնի, բայց քննադատություն ասավ, ու այդ մարդը լսեց խոսքը և ապաշխարեց, մեր Աստված զորավոր է, նա չարիքը բարիքին փոխող Աստված է, հավատում եք, նա այն ինչ որ իսկապես տեսանք ու լսեցինք, այս պատմությունը, որ Հիսուս Քրիստոսի հարությանը ուղղակի այսպես պահպանող, կանխող, արգելող, խանգարող զինվորները դարձան առաջին ավետարանիչները, բարի ավետիսը լուրը տարածելու, մտան քաղաքու ասին, այն մեռած Հիսուս, սպանված Հիսուս հարություն է առել, գերեզմանից դուրս է եկել, ոչ է գժվել, ես ինչ եք խոսում, մեն մեր աչքերով ենք տեսել, հո մենք հրյա չենք, հո մենք էլ իր աշակերտները չենք, մենք իրեն սպանողներն ենք, մենք իրեն վրա թքողներն ենք, իրեն իսկապես խաչի վրա մեխողներն ենք, ինչ ունենք ձեզ խաբելու, նա դուրս է եկել գերեզմանից, վայ մեզ, նա հարություն է առել, ու շուտով միգուցե ֆիզիկապես կվերադառնա քաղաք, քույրեր, եղբայրներ, սատանան եղել է ու կմնա պարտված հավիտյանս հավիտենից, իսկ Հիսուսը դուրս եկավ հաղթելու ու հաղթում է ու կհաղթի հավիտյանս հավիտենից, տիրոջը իսկապես խոսքը թող այսօր հնչի իմ ու քո ականջներին, և այդ հաղթության խոսքը այսօր քեզ քո տունը տանելով դու մի բան մտածի, Տերորդնի Արփինե քույրս, դու մի բան մտածի, որ Արփինե քույրս լավա, Տերորդնի քույրս, ամիսներ առաջ Արփինե քրոջս ես մեկ օր եկեղեցում եմ ասցի, շատ ուրախանում եմ քույրս, որ տեսնում եմ, ամիսներ առաջ հենակներով, փայտերով, երկու հենակներով, ծանր հենակներով, ուսերի տակ եսպես, քույրս հավատքով եկավ ուրիշ երկրից այստեղ ու ասեց, ես կքայլեմ, կբժշկվեմ ու կգնամ, կմնամ, էդ էլ ես կորոշեմ, հիմա քույրս հենակների կարիք չունի, իր ոտքով գալիս է, գնում է, փառքը տիրոջը, օրհնում եմ քեզ Արփինե ջան, թող տիրոջ ձեռքը քո ու քո զավակների վրա լինի, Տերը քեզ օրհնի, փառքը Հիսուսին, հարության Քրիստոսը մեր ոտքերին թող ուժ տա, հարության Քրիստոսը մեր մտքին թող խելք իմաստություն, զորություն ու հանճարտ տա, որպեսզի խայծը կուլ չտանք, բարկությանը տեղ չտանք, մտքերին տեղ չտանք, լեցվելու բարկությամբ, չարությամբ, սրտմտությամբ, մարդկանց հատուցելու, ասացին ասելու, այլ տիրոջը խոսքը վերցնելու, Տեր, այսօր այն իրական ճշմարիտ խոսքը, որ այստեղ գրված է, մեռելների սպասելիք հարությունը, քո վերադարձը, քո հափշտակելը եկեղեցին, թող ես պատրաստ լինեմ, թող ես մաքուր լինեմ, Տեր, թող միտքը սիրտս այսօր մաքուր լինելով քեզ սպասի, թող չպխտորեմ ինձ աշխարհի մտքերով, խորհուրդներով ու ցանկություններով, բարկություններով ու սրտմտություններով, հայհոյանքներով ու խմիչքներով, թող ես մաքուր լինեմ, անոթս պահեմ միջև քո վերադարձը, իսկ Հիսուսը վերադառնում է արդեն շատ շուտով, ես ամեն օր սպասում եմ տիրոջս վերադարձին, ինչքան վերջապես ծառայությունները շատանում է, ինչքան շատ մարդիկ էլ ավելի շատ ապաշխարում են այս օրերում, տիրոջն են դառնում,
Ես օր-օրի ավելի եմ ասում Տեր, դա ուրախալի է, օրհնյալ է, բայց որ ինձ հարցնես Տեր, այսօր գայր լավ կլիներ, որտեւ ես փրկված եմ։ Դուք եք փրկված, հալելույա։ Բա մյուսները, որ Քրիստոսի հարությունը զուտ հավգիտ կրվելու առիթ են օգտագործում, բա մյուսները, որ Քրիստոսի հարությունը զուտ չամիչ փլավ ուտելու առիթ են դարձնում, ես էլ եմ ուտում, ժողովուրդ, եթե համով ա լինում, բայց ինձ համար հարության տոնը բրնձի չամիչի տոն չէ, ինձ համար հարության տոնը հավգիտ ներկելու կռվելու տոն չէ, այս տարի երևի թե առաջին անգամ չստացվեց, ժամանակ չունեցանք երեխեքի հետ հավգիտ ներկելու, բայց ես ունեմ մեծ նվեր, ջայլամի ձունը, շատ մեծ, որը մուրճով ես կոտրում, եթե մարտահրավեր եմ նետում բոլորիդ, եթե ուզում եք կրվենք, կրվենք, կարակ չորսով խփեք մեկից, ես բերել եմ իմ հետ այդ ջայլամի ձուն, մեր Արթուր աղբերը Ջանֆիդայից նվիրել է, ես էլ բերել եմ, դե տենցա, տենցա, լենց որ ես չկրված արդեն հաղթել եմ, վերջ, սա ձույի գովաշ չէր, ինձ համար հարության տոն երբեք հավգիտի տոն չի եղել, բայց մեզ համար մեր հայ ժողովրդի մեջ, եթե հարցնես Քրիստոսի հարություն, ով առաջին ականատես եղավ, ով էր որ տեսավ, ով էր որ ծնկեց, ով էր որ, ես իմ, ձուն ինչքան խաշենք, այսքան րոպե, ինչով ներկենք, որ բնական կարմիր լինի, ես բույսերով, սոխի կճեպով, բոլորը գիտենք, այդ բոլորը մենք գիտենք, որտեղ այդ ամենը մեր կներեք, ուտելու, ստամոքսի համար է, բայց այն ինչ որ տիրոջը խոսն է ասում, դա մեր հոգու համար է, որն է ավելի գերակշռում, հոգու համարը իմանալը, թե մարմնի համար իմանալը, սա էլ թողնում եմ իմ ու քո դատին, տոն, հարության տոն, որը տոն է դարձնում բոլոր քրիստոնյական տոները, ծնունդ, պենտեկոստե, վերջապես տարբեր օրհնություններ ու ուրախություններ, նայեք, այսպես կասեմ, եթե Հիսուսը ծնվեր գոմի մսրում, ոնց որ դու գիտես, կարդում ես, մեծանար 12 տարեկանում տաճար մտներ, 30 տարեկանում Հովանես Մկրտչից մկրտվեր ու սկսեր քարոզել, հրաշք, բժշկություն, ոնց գիտես, անց մի տար խախտելու, մահանար ոնց ասել էր, գերեզման դրվեր ոնց ասել էր, բայց հարություն չառներ, նա Աստված ու Աստծո չէր, եթե նա հարություն չառներ, նրա ծնունդը չարժեր տոնել, նրան հավատալ չարժեր, նրան աղոթել պետք չէր, այլևս նա չկար, գոյություն չուներ, եթե հարություն չառներ, այս տոնն է, տոն դարձնում իր անցած բոլոր կյանքի ուղին, եթե հարություն կա, ուրեմն ծնունդը կարևորված է, եթե հարություն կա, ուրեմն պենտեկոստեն էլ հաջորդում է, եթե հարություն կա, ուրեմն հույսը նորոգված է, ամբողջ քրիստոնյական մեծագույն տոնը, որը տոն կդարձնի մնացած բոլոր տոնակատարությունները, դա Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնն է, նա իր հարությունով ապացուցեց, որ ինքն է այն, ինչ որ ասել է, նա իր հարությունով ապացուցեց, որ իշխանությունն իմ մեռելներ կենթանացնելու, հիվաններ բժշկելու և մեղքերին թողություն տալու, կարող ենք ասել ամեն, նա իր հարությունով ցույց տվեց, որ մեր բարեխոսն է հավիտյանս Հավիտենից, և մեզ համար կանգնելու է, բարեխոսելու է, որպեսզի ես ու դու այսօր ունենանք այդ իրական ընթացքը, ճանապարհը մեր մեղքից, այն բյուրավոր մեղքից, որը գալի ու տիրում է, պաշարում է ցանկությունները, ծխամոլությունները, խմիչկը, վերջապես, չգիտեմ, տարբեր պիղծ մտքերը, հարստանալու մոլուցքը, բարկությունները, ամուսնալուծությունները, տարբեր հայույանքները, ամեցքները, թուղթուգրերը, տիրոջը հարությունն ասում է, սիրում եմ քեզ, հույս կա քեզ համար, ինձ մեջքով մի կանգնի, հայացքով կանգնի, դեպի ինձ արի, որտև իմ խաչով ու հարությունով ես քեզ եմ եկել, ես քեզ արդեն մոտ եմ իմ զոհաբերությունով, եթե այսօր նրա խոսքին կանչին այո ասես, կփրկվես, մնացած բոլոր ճշմարտությունները այս մեկ ճշմարտությունով են առնում իմաստ, որ Հիսուսն ասեց, դրվեց և երրորդ օրը հարություն առավ, գիտեք, աշակերտները չէին հավատում, Հիսուսի մայր Մարիամն էլ չէր հավատում, Հիսուսի եղբայր Հակոբոսն էր, որը հետագայում եղավ եպիսկոպոսը, ավագ հովիվը, եկեղեցու չէր հավատում, մեկը չկար, որ հավատար, բոլորն ասում են, Էմաուսի ճանապարհին, եւ որ Հիսուսը հայտնվեց ու խոսում են, չգիտեին, որ Հիսուսն ասում են, մենք էլ գիտենք, նա էր փրկիչը, նա էր աստծովորդին, բայց այնինչ, մենք սխալվեցինք, նա էլ մեռավ, նա էլ պարտվեց, նա էլ ընկավ,
Հիսուս սկսեց նրանց սիրտ տալ, ասել, «Ախ, ոնց չեք հասկանում, որ նա պետք է մահանար, նա պետք է չարչարվեր, նա պետք էր իսկապես ծեծվեր, անարգվեր, իր ողջ այրունը հեղեր մեղավորների համար»։ Մարդկանց միտքը փակ էր։ Մարդիկ թաքնվել էին, որովհետև այսպես էր անում հռոմեական կայսրություն, նախ սպանում էր առաջնորդին, հետո հետապնդում էր հետևորդներին ու հերթով դատապարտում էր մահվան կամ աքսորում էր, որպեսզի այդ ուղղվածությունը կամ այդ մոլորությունը իբր թե քանդվի, հռոմեական կայսրության կայսրի անվանը վտանգ չսպառնի։ Ու աշակերտները գիտեին, քանի որ Հիսուսի հետևորդն են կսպանվեն։ Պետրոս այս ամենը գիտակցելով նայեց Հիսուսին, հասկանալով, որ գիտեք, մտածում եմ, ինչու ուրացավ Հիսուսին Պետրոսը, առաջինը նա վախեցավ, բայց ինչու վախեցավ, նա վստահաբար մտածեց, որ այս Հիսուսը փաստորեն Մեսիան չէր։ Քանի որ ձերբակալվել է, հիմա արդեն գնալու է մահվան, եթե նա Մեսիան չէ, արժի իմ կյանքը զոհեմ հանուն նրա։ Եվ ասեց, ես նրան չեմ ճանաչում։ Պետրոսը մտավ այդ վայրը, այսինքն բոլորից ավելի համարձակ էր, Հովանեսը ընտեղ էր, Հովանեսը բարեխոսեց, Պետրոսին էլ ներս թողեցին, բայց այս Պետրոսը վերջում ընկավ, վախեցավ ու երկմտեց, եթե նա չի, ինչու ասեմ ու նրա պես մեռնեմ, եթե նա չի Մեսիան, բայց հետո դուրս եկավ ու դառնապես լացեց, միգուցե հոգին իր մեջ ինչ-որ բան հայտնեց, բայց Պետրոսն է չհավատաց, որ այսքան ցավերից արունակամ լինելուց հետո, կյանքի նշուր մեջը չմնալուց հետո, երրորդ օրը նա կկարողանա հարություն առնել, անհնար է։ Եվ բոլորը վախով սենյակներում պահված ու թաքնված էին։ Հետաքրքիր է, ով առաջինը տեսավ, որ Հիսուսը, հարության Հիսուսին ով առաջինը տեսավ։ Մարիամ առավոտ շուտ եկավ գերեզման, որպեսզի խնկարկի Հիսուսի մարմինը կամ յուղով օծի, եւ մտածում էին, ինչպես պետք է այդ քարը գլորեն եւ այլը, մտքերով, բայց վստահ համառորեն գալիս էին։ Կանայք միշտ առաջադեմ են։ Հարության ժամանակ փայլեցին կանայք, ծնունդի ժամանակ փայլեցին կանայք։ Ամեն սիրելիներ, կանայք համառ են։ Հովսեփը չհավատաց, Մարիամը հավատաց, Պետրոսն ու Հովանեսը չհավատացին, նախկին դիվահարը, յոթը դև նրանից դուրս հանած Հիսուսը, որ նրանց յոթը դև էր դուրս հանե, նա առաջինն էր, որ տեսավ Հիսուսին, բայց չհավատաց, որ հարություն է առել։ Քիչ առաջ Հայկեղպայրս երգում էր այդ երգը, «Ով պարտի սպան, դու ինձ ասա, թե ուր դրիր նրա մարմինը»։ Մարիամը եկավ, տեսավ գերեզմանը դատարկել, վազեց աշակերտներին, ասեց, «Մեր տիրոջ մարմինը գողացել են ու չգիտենք ուր են դրել»։ Պետրոսն ու Հովանեսը դուրս եկան վազելու, քանի որ Հովանեսը ավելի արագաշարժ էր, վազեց, անցավ Պետրոսին։ Հետո Պետրոսը զգաց, որ հետ է մնում, արագություն վերցրեց, անցավ Հովանեսին։ Էսի հոգատակ չեմ անում, Հովանու ավետարանում գրված է։ Հետո որ Պետրոս անցել էր, Հովանեսը անցավ Պետրոսին։ Վերջը գերեզման հասան, արդեն Պետրոսը անցել էր Հովանեսին, բայց չմտավ, կանգնեց գերեզմանի մոտ, վախեցավ։ Հովանեսը հասավ իրենից հետո ու առաջինը ներս մտավ։ Հենց որ ներս մտավ Հովանեսը, Պետրոսն է սիրտ առավ ներս մտնելու։ Գիտեք ինչ տեսան։ Տեսան հարություն առալ Քրիստոսը ջենտլմեն է։ Նահանել էր այդ սավանները, նահանել էր այդ ծածկոցները, գեղեցիկ, ծալված։ Մենք մտածում ենք, սենց հանած շպրտած այսպես։ Չէ, ծալված, հարդարված, դրված էր ոտքերի տեղը։ Շատ կազմակերպված։ Ոնց որ մարդը քնից արթնանա ու անկողինը հավաքի, այդպես էր։ Եվ այդ արքիր է, որ նրանք տեսան ու գնացին, մտածելով, ինչա, ոնց հա, երևի հռոմեացներն են գողացել, հռոմեացներն ասում են, իրանք են գողացել, հրեա, սա իրար վրա են գցում։ Բայց Հիսուս իրականից չէր գողացվել, հարություն էր առել։ Եվ այդ արքիր է, որ բոլորը գնացին, նախկին դիվահարը մնաց։ Մարիամ Մագդաղենացին այդ գերեզմանոցից, այդ մոտակայքից չհեռացա, նա լացում էր անընդմեջ, նա ողբում էր, ես սիրում եմ Մարիամի մասին քարոզել, որտև արժի, նա լացում էր, ով է վերցրե, ով է գողացե, այդ արքիրը Հիսուսը կանգնեց նրա առաջ, «Կին, ում ես որոնում»։ Միչև Հիսուսը, նա ծրվեց գերեզման նայելու և տեսավ երկու մարդ, որոնք հրեշտակ էին, մեկը ոտքերի մոտ նստած այդ տապանաքարին, մյուսը գլխի մոտ, ցույց տալով մեջտեղը, Հիսուս տեղ չի։ Նայ, դատարկ է,
Նայեց առաջի դեմքին, Հիսուսի նման չէր։ Նայեց երկրորդի դեմքին, Հիսուսի նման չէր։ Անգամ ռեակցիա չտվեց։ Անգամ դեմքը չխառնվեց կամ չուրախացավ կամ չտխրեց։ Հիսուսը չեք, պետք չեք։ Հիսուսը չեք, ինձ պետք չեք ու վերջ։ Ու հետարքիր է։ Այս հրեշտակները մի եղբայր շատ հետարքիր վկայություն է տալի, ասում է երևակայական էսպես։ Դա այդպես չի եղել։ Միգուցե այդպես չի եղել։ Ասում է Հիսուս գերեզմանից հարություն է առել, 3-որ դժողքում քարոզել է հատուկ միսիայով, եւ հիմա դուրս է եկել ու գնում է դեպի երկնքի թագավորություն, որտեղ այնտեղ կան գործեր, որ միայն խաչյալ ու հարուցյալ Քրիստոսը կարող էր անել, նա պետք է բացեր կնիկները։ Հայտնության գիրքն ասում է, հրեշտակը կանգնած քարոզում էր, ով է արժան այս գիրքը բացելու եւ երկրորդ արժանիքը սրա մեջ նայելու։ Ես երևակայական ասում եմ կամ ինչ որ իմաստով ճշմարտությունը, դա կյանքի գիրքն է, որը միայն Հիսուս ունի իշխանություն այնտեղ գրելու, հաստատելու եւ պահելու քեզ որպես փրկված։ Եվ հայտնության գիրքն ասում է հրեշտակը քարոզում էր եւ մեկը չգտնվեց, որ արժան լիներ այդ գիրքը ու կնիկները բացելու։ Հովանեսը իր հայտնության մեջ ասում է սկսեցի լացել։ Մեկը չկա։ Եվ ինչ ասեց հրեշտակը կամ երեց, ասեց մի լացի։ Հաղթեց Հուդայի առուծը։ Հաղթեց, նա կգա ու այս գիրքը կբացի։ Եվ որ Հիսուսը եկավ ու այդ գիրքը վերցրեց, որ բացի, հենց վերցրեց հրեշտակի ձեռքից, երկինքը ծնկեց, իսկ երկնքում միլիարդներ կան։ Երկնքում կան անթիվ անհաշիվ, թե հրեշտակներ, թե սուրբեր, թե պաշտոնյաներ, ծառայողներ, խորհուրդով այդ կենդանիները բոլորը ծնկեցին ու ասին, արժան է սառնելու այդ գիրքը։ Եվ դրա կնիկները բացելու, որտեղ մորթվեցիր ու քո այրունով մեզ գնեցիր ու թագավորներ ու քահանաներ արիր, ով կասի ամեն։ Նրա այրունը մեզ արժանացրել է, նրա այրունը մեզ իսկապես տվել է այդ արժանիքը։ Եվ հետարքիր է, հիմա այս ամենը պատմեցի մի պարզ պատճառով, որ այս գործը պետք է աներ Հիսուս, բայց այնտեղ մեկը կա, որ անընդմեջ լացում է։ Հիսուսի մարմինն եմ ուզում, Հիսուսի մարմինն եմ ուզում, մեռած Հիսուս եմ ուզում, մեռած Հիսուսին եմ ուզում։ Նրա տանջված, արունակամ եղած, չորացած մարմինը, 3 օր հետո հոտած մարմինը, այս ամենը նա հասկանում էր, որ այսօր չի հանդիպելու մի իսկապես մարմնի, որը նոր մահացած է, դա արդեն տանջված, 3 օր հետո արդեն հոտած մարմին է, բայց միևնույն է, նա ուզում էր հարգանքով, պատվով իր տիրոջ մարմին նորից տեղը դներ գերեզմանոցում։ Եվ այդ արքիրը, որ հրեշտակները Հիսուսի հետ գնում են երկինք, այս է արդեն երևակայական է։ Դժողքից գնում են, փառավոր ձևով, երկնքից, ներողություն, երկրից երկինք, գնում են, բարձանում են։ Մեկ էլ երկրից մի կարմիր լույս է վառում, մեկը փոթորիկի անում, Հիսուսին եմ ուզում։ Հիսուսի մարմին տվեք, թե չէ ես ինձ կսպանեմ, Հիսուսի մարմին տվեք, թե չէ ես չեմ ապրի։ Հիսուսն ասում է, «Էդ ով է»։ Ասում են Մարիամ Մագդաղենացին, 7 դևս անե։ Գնացեք ասեք, ես կենդանի եմ, մխիթարեք միջև բարձանամ, գիրքը բացեմ, կնիկները լուծեմ, հետ կվերադառնամ»։ Հրեշտակները գնում են, Հիսուս դեռ բարձանում է։ Հրեշտակները հետ են գալի, ասում են, «Մեզ բանի տեղ չդրեց»։ Ոչ խոսած, ոչ կոնտակտի մեջ մտավ։ Մեզ չի ուզում, քեզ ա ուզում։ Բա ի՞նչ անենք, դի հետ գաս։ Արի Մխիթարի, սա պրոյեկտն ու ծրագիրը խառնել է իր արեսկինը։ Ես ամենը ծրագրի մեջ չէ, երևակայական է սա։ Արի մի բան ասա։ Հիսուս թողեց այդ ոչ կարևոր գործերը, ինչ լավն է Հիսուսը։ Ամեն բան կթողի, կգա գառնուկի հետևից։ Այդտենց էլ քեզ կգտնի, այդտենց էլ քեզ գտավ, հալելույա։ Այդտենց էլ կգտնի քո հպարտ ամուսնուն։ Ամեն, հալելույա։ Քույրեր եղբայրներ, այսինքն քույրեր, ամուսինները շատ շուտ կծնկեն տիրոջ առաջ։ Ես երբեք չէի պատկերացնի, որ մեկ օրում Աստված կփոխի ինձ, չէի հավատա, բայց Տերը փոխեց։ Այստեղ շատ տղամարդիկ կան, որ Տերը հետաքրքիր ձևով մեզ ծնկի է բերել, որտեղ նա կենդանի Աստված է, որտեղ նա քար չէ, փայտ չէ, նա խոսող ու գործող է, փառքես Հիսուս։ Եվ Հիսուս հետ վերադարձավ, կանգնեց Մարիամի մոտ, ասեց, «Կին, ում ես որոնում»։ Նա չէր հավատում, որ Հիսուսը կարա լինի, նա մտածեց, որ այգի մշակող պարտի սպանն է, ասեց, «Եթե դու ես նրան վերառե, ասա ինձ, ուր ես դրե, բերեմ նորից դնեմ գերեզմանոց, ասա ինձ, տուր ինձ, քեզ դատի չեմ տա, քեզ չեմ մեղադրի»։ Նա չէր հասկանում, ում հետ է խոսում, ինչ է խոսում, Հիսուսը նայեց նրան ու հարազատ ձևով, ծանոթ ձևով ասեց, «Մարիամ,
Եվ նա ճանաչեց, որ ռաբին է, ուսուցիչն է։ Փառավորված, փառքի մեջ, հարություն արդեն առած, եւ նայեց նրան ու ասեց. Տեր, ուզում էր գրկեր, ուզում էր հփվեր։ Հիսուսն ասեց. Չկպնես ինձ, արժան չէ։ Այստեղից է ծնվել երևակայական այս միտքը։ Արժան չէ, որտեղ դեռ իմ հորս մոտ չեմ բարձացել, դեռ երկինք չեմ գնացել։ Կարծես ասելու իմաստը սա էր, որ ես չպետք է այստեղ լինեի։ Բայց դու այնքան խորը փափագ ունեիր, այնքան մեծ թախանձակին խնդրանք ունեիր, որ ես չկարողացա քեզ մերժեմ։ Ահա թե Հիսուսի սիրտը ինչպիսին է, ահա թե ինչպիսին է մեր փրկչի սիրտը։ Եթե դու նրան կանչես, որքան էլ անհարմար լինի տեղն ու ժամանակը, նա կգա 100%-ով երաշխիք եմ տալիս։ Նա կգա, նա անզիջում կգա, նա կկոտրի բոլոր պարիսները, կկոտրի բոլոր կարծրատիպերը եւ վերջնական կգա ու կասի. Լսում եմ քեզ, ասա, քեզ հետ եմ, մի վախեցի։ Եվ այդ արքիրը, որ Մարիամ ուսում էր հփվեր, բայց Տերն ասեց. Արժան չէ, դեռ երկինք չեմ բարձացել, դեռ հորս մոտ չեմ գնացել, հենց որ գնամ ու վերադառնամ, ես կասեմ, եկեք ու ձեր մատերը խրեք իմ խոցված տեղերը։ Հիշում եք ինչ արեց Հիսուսը։ Երբ որ հարություն առավ, ասեց. Արեք ու ձեր մատերը մցրեք այս խոցված տեղերը, ձեռքերս, ոտքերս ու կողս։ Տեր, բա Մարիամին թույլ չտվեցիր, որտեվ այդ ժամանակը չէր, որտեվ ես պետք է նեղ այնտեղ բարձանայի իմ հոր առաջ ու ձեր հոր առաջ, որպես երկրորդ Ադամ, իմ Աստծո մոտ ու ձեր Աստծո մոտ, որպեսզի ամեն բան լինի աստվածային կամքով ու ծրագրով։ Բայց սա ծրագրից միգուցե մեր կարծյալ թվացյալ դուրս էր, բայց սա սիրտ էր։ Հիսուսն ասեց. Չպետք է լինի այստեղ, բայց ես եկա, որտեվ դու ինձ կանչեցիր, ու ես քեզ ասում եմ. Մայրամ, մխիթարվիր, հանգստացիր, ես հարություն եմ առել, գնա իմ եղբայրներին ասա ու Պետրոսին ասա, եղբայրներին ու Պետրոսին, սա շնորի գերազանցությունն է, սա հոր սիրտ է, սա Աստծո սիրտ է, սա Հիսուսի սիրտն է։ Նա ոչ մեկին չի մոռանում, ամենացավակյալին անունով է ասում, եղբայրներիս ասա, բայց Պետրոսին անվանապես ասա։ Նրա համար իմա ծանր վիճակ է, եթե նա լսի, որ ես վերակենդանացել եմ, հնարավոր է Հուդայի ճանապարհը բռնի, հնարավոր է ինքնասպանություն գործի, մտածելով, որ ես նրան նայելուց ոնց կկարողանա նա իմ աչքերին նայի, որ այն օր աչքերից նայելով ուրացավ, իբր ինձ չի ճանաչում։ Բայց ասա Պետրոսին, ես նրան ժամադրում եմ Գալիլեայում, թող գա այսինչ ժամին ու ես ուզում եմ նրան տեսնել, գրկել, օրհնել։ Հալելույա։ Քրիստոս գերեզմանից դուրս եկավ, մեռելներից հարություն առավ, բայց իր հոգը ու իր մտահոգությունը իր աշակերտներն էր, իր իսկապես բանակն էր, իր սիրելիները, իր որդիները։ Ինչ է կարծում, ինչ փոխվեց? Ոչինչ, մենք փոխվեցինք։ Հիսուս նույն հոգատարն է, Հիսուս նույն ուշադիրն է, Հիսուս նույնն է, որ քեզ անունով է կանչում եւ իսկապես դիմում, ասում է. Ես քեզ գիտեմ, ես քեզ սիրեցի, ես քեզ կանչեցի, ես քեզ մաքրեցի, դու իմն ես ու ինձ համար պիտի ապրես։ Ես էլ ասում եմ այո եւ ամեն, համաձայն եմ Տեր։ Հետաքրքիր է, Մարիամը գնաց ու ասեց. Ես փրկչին տեսա, նա հարություն է առել, ձեզ էլ ժամադրել է Գալիլեայում, որ գնաք նրան հանդիպեք։ Ուզում եմ մտածեք, հավատացին աշակերտները, ասեցին գժվել է, նորից երևի դիվահարվել է, նորից էլի տեղիք է տվել, հին մտքերը, բաները նորից եկել են։ Գիտեք, հետարքիր է, ոչ մեկ չէր հավատում, զարմանալի է, ոնց ասել էր Հիսուսը իրադարձությունները, ամեն իր ասացի շուրջ պտտվում են փաստերով, միևնույն է, մարդը չէր հավատում։ Ինչ ասեմ հիմա, այսօր մեր ազգը հավատում է, այսօր մեր ազգը հավատում է, որ մեռելների հարություն է եղել։ Անկեղծ ասած, ինչքան ես խոսել եմ հայրենակիցների հետ, հասել ենք այս կետին, ասել է, դե լավ, էդի արդեն հեքիաթա։ Ասում ենք, ոնց, բա չես հավատում? Ասում եմ, հավատում եմ, մեռնեմ թե չեմ հավատում, հավատում եմ, բայց հարությանը, ախպեր, էդի արդեն չեղավ։ Ոնց կարա մարդը գերեզմանի, այդքան գերեզման կա, ով ա դուրս եկել, ճիշտ ա ասում, ով ա դուրս եկել, ճիշտ ա ասում, ոչ մեկ, միայն Հիսուս Քրիստոսը։ Հավատքը չտեսնված բաների հաստատությունն է, չերևացող բաների ապացույցը, քույրեր, եղբայրներ։ Մայրամը փափագեց ու տեսավ, նա փափագեց մեռած Հիսուս, գտավ կենդանի Հիսուսին, նա փափագեց դիակ, հանդիպեց ոտքերի վրա կանգնած, վերակենդանացած մի սուրբ մարմին, մի կյանք, որը իրեն էլ կյանք ու վերստին ծնունդ էր ուզում տալ։ Հիմա հարց, դու այդպես փափագում ես տիրոջը, դու այդպես ունես փափակ տիրոջը։ Դե գիտես, սիրում եմ Հիսուսին, լուրջ,
Հանուն ինչի ես պատրաստ հանուն Հիսուսի։ Ինչի ես պատրաստ հանուն Հիսուսի։ Դասական քրիստոնեություն համակարգված, գծագրված, ստեղ, ստեղ, ստեղ ու ստեղ։ Ինչի նման էր սա։ Կառոպկի։ Դու գծել ես քո համար քո կառոպկան, քո տուփը։ Ու մտել ենք դրա մեջ ու ասում ենք, «Էս սենց պիտի լինի»։ Սրանից ավել պակաս դուրս ներս չի կարելի։ Ես ունեմ իմ կերպը, իմ օրը, իմ ժամը, իմ գրաֆիկը։ Բայց այս մարդիկ ասում են, «Տեր, եթե այսօր ասես, գնացեք քարանձավներում ապրեք, կգնանք»։ Տեր, եթե ասես, «Այսօր վերջին օրն է, հրաժեշտ տվեք աշխարհին, երկինք եմ տանում», մենք կպատրաստվենք։ Եթե ես այսօր Տեր ասում է, ասեմ այս մարդկանց, որ այս ինչ բանը թող, այս ինչ բանը բռնի, նրանք կլսեն։ Հետաքրքիր է, Մարիամը փնտրեց ու գտավ։ Դու փնտրում ես նրան։ Կիրակի օրը ժողով կա, քանի շաբթի այսօր, 3 շաբթի, ո՞նց, 5 օր պիտի սպասես։ Ինչի որ դու քո տան մեջ անկես փնտրեիր, Հիսուս չէր գա։ Եթե դու աղոթեիր, չէր լեցվի։ Եթե դու ընթերցեիր, Սուրբ Հոգին չէր բացի։ Ահա, դասակարգված դասական քրիստոնությունը։ Քրիստոնություն, որը ասոցացված է տաճարների ու եկեղեցական պատերի մեջ։ Քրիստոնություն, որ տոնից տոն, ծաղկազարդ առնվազը, հարության տոն, մեկ է Սուրբ Ծնունդ, այդ ժամանակ ցուրտ ալնում, ամեն մեկս հոչ են գնում։ Բայց այս օրերին գարուն է, հաճելի է, համ էս բոսնում ենք, համ էլ Եշմիածին չենք եղել կամ Երևան չենք եղել կամ Ուշու չենք եղել, կգնանք կամ էլ վերջապես Արածակ Արագածավան չենք եղել։ Այնտեղ էլ են, չէ՞ տոնում։ Հալելույա։ Իմիջալոց Արագածավանի մեր քույր եղբայրները էստեղ են, տերորդնի ձեզ։ Շատ մոտիկ տեղից են եկել, մոտ 80-90 կիլոմետրից։ Տեսեք ինչի մասն եմ ես խոսում։ Հանուն ինչի է պատրաստ քո հավատքը։ Հիսուս պատրաստ էր քեզ համար ամեն ինչի, ու արեց ու ապացուցեց։ Դու հանուն ինչի ես պատրաստ քո Քրիստոսի։ Հարություն է առել Տերը, ու այսօր քո կյանքի մեջ է ուզում ապրել, թույլ կտաս։ Կուզես, որ նա քո մեջ ապրի։ Կյանքում կգան հարցեր, դժվարություններ, խնդիրներ, մտքեր, փորձություններ, բայց իմացի, Տերը մեռած չի։ Նա հարց լուծող Աստված է։ Նա իրավիճակներ փոխող Աստված է, նա գետերի հունը փոխող Աստված է, նա անպտուղին պտուղ տվող և պտղաբեր դարձնող Աստված է, նա քաղցկեղը բժշկող Աստված է, նա մեռնողին կյանք տվող Աստված է, նա ոտք չունեցողին ոտք տվող Աստված է, ով կասի ամեն։ Իմ Տերը մեռած չէ, ես նրա հիշատակը չեմ հիշում, ես նրա հետ եմ հիմա քարուզում, ես նրա մեջ եմ ու նա իմ մեջ է, ես նրանից դուրս չեմ, նա էլ ինձնից դուրս չէ։ Շատ մեծ տարբերություն կա խոսել նրա մասին կամ խոսել նրա հետ։ Տեր, ես չեմ ուզի խոսել 2 ժամ քո մասին, եթե քեզ հետ այսօր 1 րոպե անգամ չեմ խոսել։ Եթե ես քեզ հետ չեմ խոսում, ինչ եմ ես խոսում։ Եթե ես քո ձայնը չեմ լսում, բայց եկեղեցում ամեն օր քարոշի ձայն եմ լսում, քարոզի չէ՞ քարոզի։ Եթե անհատական իրա հետ ինչ-որ բաներ ունես համընկնելու, անձամբ իր անձը սիրում ես Ղուկասին, Լևոնին, ինձ, մեկին, կլսես քարոզը։ Բայց եթե այդ անձի հետ խնդիր ունես, քարոզնը չես լսի։ Ինչ ուզում ա քարոզի։ Անգամ խոսի քո կարիքը, կասես, գնա գործիդ։ Ինչու, որովհետև ես ուղղակի լսում եմ բաներ, բայց չեմ լսում նրան։ Իսկ եթե ես նրան լսելով եմ եկել եկեղեցի, ես նորից շարունակում եմ նրան լսել։ Ես զանազանում եմ։ Ու Տերը, գիտեք, նայեք, թույլ տվեք այսպես ասեմ։ Այս խոսքը հիմա հնչում է բարձրախոսից, այս դինամիկներից։ Ու այստեղ միգուցե բոլորիս համար չէ, որ Աստծո խոսքն է, որ գալիս է մեր սրտի մեջ։ Շատերիս համար այստեղ դա Կարենի խոսքն է, որոշներիս համար դա Տիրոջը խոսքն է։ Ինչու՞, որովհետև ես այդ պահին առա իմ հայտնությունը, առա իմ կարիքը, իսկ դա Կարենը իմ կարիքը չգիտեր, իսկ Կարենը իմ պետքը չգիտեր, ով խոսեց Տերը։ Տերը օգտագործեց քարոշին, Տերը օգտագործեց պատգամաբերին, պատգամը, բայց հավատացեք, սա անողը Տերն է։ Սա անողը Աստծո Սուրբ Հոգին է, մարդը չէ, այս ոլորտում մարդու ձեռքը չի հասնի։ Եվ Կորինթացիների մեջ վերջին խոսքը պիտի ընթերցեմ, ու մենք պիտի փառաբանենք մեր Տիրոջը, սիրելներ, այնուհետև պետք է հաղորդակցվենք, ուրախանանք այս գեղեցիկ տոնի առիթով։ Կորինթացիների մեջ այսպես է ասում, 15-րդ գլուխ, 12-ից, առաջին Կորինթացից 15, 12-ից մինչև 23-ը ընթերցում եմ, սիրելներ։ Շատ սիրում եմ այս համարները և հաճախ տարբեր առիթներով ընթերցում ենք։ Բայց եթե Քրիստոս է քարոզվում, թե մեռելներից հարություն է առել, ինչպես են ձեզանից ոմանք ասում, թե մեռելների հարություն չկա։
Եթե մեռելների հարություն չկա, ապա Քրիստոսն էլ չի առե հարություն։ Եթե Քրիստոս հարություն չի առե, ուրեմն ունայն է մեր քարոշչությունը, ունայն է ձեր հավատքը։ Մենք էլ Աստծո սուտ վկաներն ենք գտնվում, որ Աստծո համար վկայեցինք, թե Քրիստոս հարություն առավ, որին չհարուցեց։ Եթե արդարև մեռելների հարություն չեն առնում, ուրեմն, որովհետև մեռելները հարություն չեն առնում, ապա Քրիստոսն էլ ուրեմն հարություն չառավ։ Եվ եթե Քրիստոս հարություն չի առե, ունայն է ձեր հավատքը, ու դեր մեղքի մեջ դեր ապրում եք։ Ուրեմն նրանք, որ էլ Քրիստոսում ննջեցին կորան, եթե միայն այս խոսքը թևավոր խոսք է, այս կյանքում ունեք հույս Քրիստոսի վրա, ամեն մարդկանցից ավելի ողորմելի ենք։ Այսօրվա քրիստոնյությունը, ես կշարնակեմ, այսօրվա քրիստոնյությունը այս 19 համարի մեջ ավելի շատ է, քան 20 համարի մեջ։ Այս կյանքը լավ լինի։ Հիսուսին հավատում եմ, ինչի, որ օրհնի ինձ։ Ինչ նկատի ունես, որ գործերս օրհնի, բիզնեսս օրհնի, էլ, էլ ինչ, բժշկի, էլ, էլ ինչ, խաղաղություն լինի աշխարհին, էլ, հիվանդանոցի հիվանդները բժշկվեն, ահա, ոնց որ համաշխարհային ա դառնում, էլ, ինչ անի, երեխեքին պահի, երկրավոր ընթացք։ Գիտեք, ես ինչ որ ասին, վատ բաներ չեն, շատ լավ բաներ են։ Բայց ասում է, եթե միայն այս կյանքում է հույս Քրիստոսի վրա, աշխատավարձս բարձր լինի, կերակուրս տեղը լինի, երեխեքս առողջ լինեն, լիքը-լիքը ծնվեն, օրհնվենք, շատ լավ է, ինչ լավ է։ Ասում է, էս ամբողջ պաշտամունք, հա, դե էլ ինչ։ Սրա համար ես հավատում տիրոջը, դե գիտես ոնց, հա էլի, դենց դուրս եկավ, դենց ստացվեց, ստեղ լավ լինի։ Եթե միայն այս կյանքում ունեք հույս Քրիստոսի վրա, որ բարեկեցիկ ապրեք, լավ ապրեք, օրհնյալ լինեք, տիրեք, նվաճեք, հաղթեք, բոլոր մարդկանցից ավելի քրիստոնյաները այս 19-րդ գլխի ապրող ամենից անհավատից ավելի ողորմելի ենք։ Քրիստոսի հարությունը մեզ բարեկեցություն չէ, որ խոստանում է առաջին հերթին։ Քրիստոսի հարությունը մեզ խոստանում է հավիտենական կյանք։ Քրիստոսի հարությունը մեզ խոստանում է մեռելներից հարություն առնելու իշխանությունը, որ նա կտա քեզ, որտեղ նա ունի այդ իշխանությունը, նա ունի այդ բալանին։ Բայց հիմա Քրիստոս հարություն է առել։ Մեռելներից ինքը ննջեցյալների առաջնեկը եղավ։ Ուրեմն, որովհետև մարդով, Ադամով եղավ մահը, մեռելների հարությունն էլ եղավ Քրիստոս կենդանի երկրորդ Ադամով։ Քանզի ինչպես Ադամով ամենքը մեռան, այնպես էլ Քրիստոսով ամենքս կենդանացանք։ Հալելույա։ Եվ ամեն մեկը իր կարգումը, առաջին պտուղը Քրիստոս, հետո Քրիստոսինները նրա գալուս ժամանակում գերեզմաններից դուրս պիտի ելնեն, դուրս պիտի ցատկեն։ Քրիստոսը առաջինը, քրիստոնյաները երկրորդը։ Թող ես լինեմ այդ երկրորդը, թող դու լինես այդ երկրորդը։ Այդ օրը կլինի ամենամեծ աղմուկը աշխարհի վրա, այդ օրը կլինի ամենամեծ շփոթմունքը, այդ օրը կլինի ամենամեծ իսկապես խառնաշփոթը։ Հիսուս գերեզմանները բացում է, Հիսուս գերեզմանները ճեղքում է, և ծրանով ցույց է տալի, որ բացարձակ իշխանը, Տերերի Տերը, արքաների արքան ես եմ, կյանք տվողն ու վերցնողը, քեզ բժշկողը, և նաև ինչ որ իմաստով հիվանդություն նաև թույլ տվողը, ինչ որ իմաստով, սա ունի իր մեկնաբանությունը, ես եմ Տերերի Տերը, ես եմ մի անձնյա իշխանը, Փրկիչը ու քո Աստվածը, կուզեմ կապրես, չեմ ուզի, չես ապրի, ամեն ինչ իմ ձեռքերի մեջ է։ Քեզ տվում է, որ քո ձեռքն էր կյանքի ղեկը, միամիտ ես, նրանն է, եթե խոստովանես։ Կվերցնես կյանքի ղեկը ձեռքումը, տանուլ կտաս կյանքը, կպչացնես կյանքը, բայց եթե կտաս նրան, կգտնես կյանքը նրա հետ, հավիտյանս, հավիտենից։ Դարձի դեպի Տերը, որտեղ նա քեզ դարձավ իր մեռնելով ու հարություն առնելով, և ասում է, այս կյանքի վրա միայն մի դրեք հույս տիրոջ վրա։ Տեր ինձ օրհնի, լավ մեքենա վարեմ, էդ էլ ունեցար։ Տեր ինձ օգնի, լավ տուն գնեմ, էդ էլ ունեցար, բայց թողելու ես, թողելու ես այդ ամենը ու գնաս։ Մեկ օր հանկարծակի իմ եղբայրը, հորաքրոջս մեծ տղան, որը Հայփամ գյուղի դպրոցի տնորենն էր, գնելը, շատ չեմ շփվել իր հետ, շատ քիչ, իմ հայրս ու իր մայրը, հորաքույրս, մի հորից են տարբեր մորերից, մեծ հորքուրս,
Շատ լավն է, շատ սիրում ենք իրար, բայց տարիներով կարողա չտեսնենք, հետո նորից տեսնենք, բայց նույն հարգանքով։ Եվ հիշում եմ, որ մեծ 50-ամյակին էր պատրաստում իմ եղբայրը։ Եվ նա շատ սիրված էր Հայփամ գյուղում, շատ, մի քանի տարվա պատմություն եմ պատմում։ Նրա մասին թերթերում գրեցին այդ տարի, որ միակ գյուղն է բոլոր շրջանների գյուղերից, որ իր ուրեմն դպրոցի սաներին, այսինքն շրջանավարտներին հասցրել է անվճար պետական ինստիտուտ 4 թե 5 հոգի անվճար անցել ու ընդունվել էին 100-ից 100 բալ պահելով եւ նաեւ գովում էին այդ տնորենին գնելին որտեւ հայր էր դպրոցում միայն տնորեն չէր իրոք պապա էր եւ նա պատրաստում էր իր 50 ամյակին շատերը պիտի ուրախանային ու տոնեին եւ նա գալիս է տուն հաջորդ օրը իր 50 ամյակն է եղբորդ երեխան է գալիս նա վերցնում է գրկում է Առևտուրը արված է, առատ, ճող, իր կինը հոգևոր է, ինքն էլ ընդունում էր տիրոջը։ Եվ երեխային գրկում է եղբոր կոնֆետ է տալիս ու ճանապարհում է ու ասում է սիրտս։ Եվ մահանում է։ Այն ինչ որ 50 ամյակի տոնակատարության համար էր ծառայեց իր թաղման սեղանների հոգեհանգստի հացի համար։ Իրենց տուն մի քանի անգամ ենք այցել է, ամեն անգամ Արցունքներով եմ ոնց որ մտնում ու դուրս գալի։ Շատ ճանաչեցի իմ աղբորը։ Շատ քիչ ենք շփվել, բայց միշտ հարգանքով։ Շատ ուրիշ մարդ էր, բայց ինչ գիտեր ինքը, որ իր պատրաստված տոնին սուք է վերածվելու։ Իր 50 ամյակը անգամ մեկ օր շուտ նա չի կարողանալու տոնել։ Ինչ որ արել է, հոգեհանգստի հացին է ծառայելու։ Ինչ գիտես դու վաղվա օրդ։ Այդքան իմաստուն ես։ Այդքան կարող զորավոր մեկն ես, դու տենց կարծում ես, բայց տենց չես։ Քեզ այդպես թվում է, քեզ այդպես ինձ ու քեզ խափել են, բայց տենց չէ։ Այս կյանքում մենք շատ բան չենք որոշում։ Այս կյանքը մենք իսկապես չենք էլ որոշել գալ, մեր ծնունդն է չենք որոշել։ Շատ բան առանց մեր ընթացքի մեջ մասնակցելու իրավիճակներից բխում է ու կատարվում է։ Կներեք, բայց սա փաստ է։ Դու ունես ընտրություն, մեծ ընտրություն, այո ասելու նրան, կամ ոչ։ Այստեղ նստածներս մեծ հաշվով հասկանալի է, որ ասեցինք, այո, տիրոջը կանչին։ Եվ ասելով, որ ինչ էլ ինձ պատահի, ես քոնն եմ Տեր։ Ոնց որ դու ասեցիր, ոնց որ լինելու է, մեռնելու ես ու հարություն ես առնելու, ինձ համար էլ ասա, դու խոսիր, թեպետ չլսեմ, ես վստահում եմ քո կամքին եւ քո խոսքին։ Այսօր էլ տուն կանչես, փառքը քեզ լինի։ Մենք մեր համույստ կարողություններով Պետք է խոնարհվենք նրա մեծությանը առաջ ու ասենք Տեր, դու ես Տերը, դու ես Աստվածը։ Այսօր ովքեր համացանցով են, հեռահար օնլայն հարթակում դիտում են, ես օրհնում եմ ձեզ։ Եվ աշխարհի բոլոր ծայրերում ասում եմ իսկապես Քրիստոս հարյավ իմ եռելոց, եւ օրհնյալ է մեր տիրոջ հարությունը։ Հավատքով մոտեցի նրան, եւ ոչ թե որպես ծես ու կրոն, հավատքով մոտեցի։ Եվ կենթանի Հիսուս Քրիստոս իր խոցված ձեռքերը կդնի քեզ վրա եւ ջերմություն կանցնի քո այս ժամանակավոր մարմնի եւ քո հավիտենական հոգու մեջ, ով կասի ամեն։ Նրա խոցված ձեռքերից կյանք է հոսում։ Նրա խոցված ձեռքերից բժշկություն է գալիս։ Նրա վերքերով ես ու դու այսօր բժշկված ենք։ Թող այսօր իմ ու քո միտքը լուսավորվի, ու մեր վախերը թող գնան դժոխք, որտեղից եկել են, ու երկնքից գա համարձակությունը, վստահությունը ու կենթանի հավատքը։ Եկեք խաղանք Հիսուսի հետ, եկեք իսկապես տրամադրվենք հենց այս մտքով, Տեր կյանք զոհեցիր ինձ համար, դու մեռար ինձ համար, ես ուզում եմ քեզ համար ապրել այս երկրավոր կյանքը, դու ինձ համար մեռար, ես է քեզ համար ապրեմ, ինչ արդար է, մեկը մյուսին լրացնում է, Հիսուսն ասում է ես մեռա, որ դու ապրես, ինձ համար ապրես, իմ փառքի համար ապրես, մեռնեմ Աստծո զորությանը, եկեք ապրենք Աստծո զորությամբ, եկեք կանգնենք ոտքի, Եվ ողջ փառքը տանք Հիսուս Քրիստոսին, որ այստեղ է, այս դալիճում ներկա է։ Հարությունից հետո, համբարձումից առաջ, ամենակարևոր պատվերը, որ Հիսուսը տվեց, սա էր. Վերից զորություն կառնեք, և իմ վկաները կլնեք Երուսաղեմ, Սամարիա, մինչև երկրի ծայրերը։ Հարությունից հետո Հիսուս խոստացավ, Եվ Սուրբ Հոգին, ինչպես որ խոստացվել էր, 10 օր հետո, համբարձումից հետո վերադարձավ։ Հիսուսը հարություն է առել ինձ արդարացնելու համար։ Դուք էլ եք տենց հավատում։ Հիսուս համբարձվել է ինձ համար բարեխոսելու։ Հիսուս կվերադառնա ինձ երկինք տանելու համար։
Տեր Հիսուս, դու քո համար ոչինչ չես անում։ Այդ ինչ անում ես իմ համար է, այո եւ ամեն։ Ինչ անում եմ քեզ համար է։ Հիսուս, քո Սուրբ Հոգին, որ ուղարկել ես, նորից ինձ համար է, այո։ Որտեւ առանց իմ հոգու դու երբեք ճանապարհը չէիր գտնի։ Առանց իմ հոգու դու երբեք իմ իսկապես ճանապարհը դեպի կենթանի Աստված, փրկություն չէիր հասնի։ Եվ այսօր ես ուզում եմ քեզ ասել, ինձ ու քեզ այստեղ է բերել իր հոգին, Աստծո Սուրբ Հոգին, ով է համաձայն։ Սուրբ Հոգին, եթե ինձ ու քեզ չուղեկցի, մարդուց ավելի վտանգավոր երկրի վրա կամ փոփոխական կամ անհասկանալի արարչագործություն էլի մարդն է։ Մարդը երբեմն անգամ օտարանում է իր սեփական տան մեջ, իր երեխաներից ու կողակցից, ծնողներից, օտարանում է։ Ասում են, ինչ եղավ ես մեր աղբորը, մեր քրոջը, չի մերվում, չի ձուլվում, տարբեր մեկն է, ուր մնաց այսքան տարբեր մարդկանցով, որ ամեն մեկս ունենք մեր հայացքները, մեր կյանքի պատկերացումները, ես ոնց եղավ, ես ինչ եղավ, ես ով մեզ միաբանեցրեց, այսքան սիրով լեցրեց։ Գիտեք, ես շատ լավ հասկանում եմ աշխարից եկած մարդկանց, որ գալիս են, ու մեկ էլ այդ պահին ասենք, բարև են, մեկ են դիտեսում են, ոյ, բա, այսպես, իրար գրկում են, պաչում են, օրտում են, ոնց ես, ասում են, երևի 6 տարի չեն տեսել իրար, բայց գիշերն են իրար տեսել, երեք ժողովի էին, հասրի կարոտ եք, հա, յանի, համարդ մենք, հա էլի, ու տենց նայում են մեզ, մենք էլ իրանց ենք սենց նայում, ասում ենք, շատ անհասկանալի է, ես ինձ սեր ա, շատ եղբայրներից եմ լսել, շատ քուրեց, ասում ա, ձեր մեջ որ սերը տեսանք, չհավատացինք, բայց որ տեսանք, մեր հանդեպել եք, տենց ասում, չէ, ստե մի բան կա, մենք ինչ էինք արել իրանց, որ տենց սիրեցին մեզ, գիտես խի սիրեցինք, որտև իրոք բան չէ իրար է, արի կլնի բան մի արա, մենք կսիրենք, ալելույա, արի մի փչացրու, մենք կսիրենք, դու բան մի արա, թո տիրոջ մեջ տիրի Հիսուսի սերը, Հիսուսը սիրեց իրեն ուրացող, դավաճանող աշակերտներին, երբ որ եկավ, չասես, Պետրոս, բայց քեզնից չէի սպասում, Պետրոս, դու ոնց համարձակվեցիր, տես բաներ չէ, ասեց, ինձ սիրում ես, խոստովանություն, ինձ սիրում ես, այո Տեր, դու գիտես, որ քեզ սիրում եմ, սիրում ես, ուրեմն ծառայի, արածեցրու իմ գառները, արածեցրու իմ ոչխարները, եթե սիրում ես, մի բան արա իմ արքայության համար, հիմա քեզ եմ հարցնում, սիրում ես Հիսուսին, նրան, որ մեռավ այդ սիրու իրական ընթացքի մեջ, եթե սիրում ես, ծառայի նրան, եթե սիրում ես, Աստծո գործ գործի, եթե սիրում ես, այսօր քո օրդնությունը ներդիր տիրոջը արքայության մեջ, մասնակից եղի, ինչ որ մեկ այսօր ծառայեց, մեր երջախումբ այսօր ծառայեց, գոնե ես գիտեմ, որ օրեր շարնակ 4-5 ժամով էստեղ են գալի գլուխ կոտրելով, չարչարվելով, որպիսի լավագույնս ներկայանան, փառքը տիրոջը, իրենց ծառայության համար, իրենց սրտի համար, երկինքը տեսավ դա, Աստված ընդունեց, կարևորը դա էր, մենք երկը այդ պայն ըմբռնեցինք, սովորեցինք, եւ այլ, Աստված սրտագետ Աստված է, նա դրդապաճառն է ընդունում, եւ ոչ թե երևույթը, ինչ որ բան արա Հիսուսի համար, ինչ որ բան արա, որտեղ նա քեզ համար ամենը արել է, եթե ասեմ մի բան արել է, նրա գործը կնսեմացնեմ, նա ամեն ինչ է արել, ամեն հնարավոր ու անհնարը արել է, ով կասի ամեն, նա քեզ սիրում է, ոնց կաս, պետք չէ փոխվես, որ գաս սիրի, իր սերը քեզ կփոխի, նա քեզ սիրում է, ոնց որ կաս, արի նրան, ու քո իսկապես ներսում թո Աստծո Սուրբ Հոգին դնի այս զորավոր ներկայությունը կենթանի Աստծո, որ դու իր զավակն ես, որ քեզ սիրելով կյանքը չխնայեց, հավգիտ կուտես, կանաչի, փլավ, ինչ որ էլ կուտես, գոհացի ու փառք տուր տիրոջը, բայց դա հարության հետ կներեք բացարձակ կապ չունի, ես աշակերտներին չեմ տեսել ձուկրվելուց, ես ինձ որ ասում են կարեն ախպեր դու ձուկրում ես, ասում եմ չէ, ուղղակի պահում եմ, խփմենք, որ կպչենք հետենց, տենց ձերի հետ, բայց ջայլամի ձուն ուժի մեջ ա, եթե կա հարց, ոչ մի խնդիր, ես պատրաստ եմ, ահա ես ձեզ մարտահրավեր նետեցի, խնդիր չկա, ձուկը ներկես, չես ներկի, լավ սեղան կդնես, քույրեր եղբայրներ, մենք հոգևորներով, որ խոսում ենք, ասում ենք, որտեղ հավաքվենք, հաց ուտենք, խենթ ենք, ես ամբողջ օրը ծառայությունների մեջ ենք, այսօր Կոմիտաս պիտի գնանք, հետո էլ 8-9-ին գալու ենք, ստեղ էլի բան ուտենք, բանջար, այդ փաստից եմ ինչ նեղվում, բայց դե բանջար,
Էլի գալու ենք ստե բանջարուտ ենք։ Ովքեր հոգևորներ ով է գալու, ես շատ գիտեմ, ով ուզում է թող գա։ Ով ուզում է թող գա, բայց կարևորը մի բան բերի իր հետ։ Դա պայմանը։ Ես էսի չեմ հորինում, տենց է։ Սաղիտ էլ հրավիրում եմ, սիրով, իհարկե, ես հետո ես կզղճամ ես ամենի համար, բայց փառքը տիրոջը։ Այո, այսօր, այո։ Չգիտեմ, ուզում ենք տենց լինի, տենց է լինում է։ Մենք ուրախ ենք իրար հետ, երեք ուղի եթերի ենք, շատեր ենտեղ ենք, գիշերվա միջև մեկն է, ուրախանում ենք, բայց չենք հասկանում, այ մարդ առավոտ հարություն է, ծանր օր է, բայց առիթ կա ուրախանալու։ Այնտեղ հայտնությունները, տեսիլքները, այնտեղ աղոթքները, այնտեղ զրույցները, այնտեղ ամեն ինչ կա։ Առաջի դարը թող վերադառնա։ Իմ երազանքն է, ու ես դրա մեջ արդեն քայլում եմ, թող վերադառնա Հիսուսի անունով։ Թող մեռածները գան ու կենթանացած գնան Տիրոջը տնից, ով կասի ամեն։ Թող չորացած ու սառածները գան ու ջերմանան կրակի զորությունով։ Վաղը այն թափում մեծ երիտասարդական է լինելու, սիրելիներ, ժամը 7:30։ Քաղաքից ու տարբեր տեղերից նորից իրար գլուխ ենք հավաքվելու, ու գիտեք ինչ ենք անելու, ասել ենք Հիսուս, սիրում ենք քեզ։ Հա դրա համար արժի այդքան հավաքվել, չես էլ պատկերացնում ոնց արժի։ Հորոխպորս տղու ծնունդի համար արժի, Հիսուսիս համար չարժի, արժի։ Ամեն սիրներ։ Կներեք, որ ձեր մտածած երազած քարոզիչը չեմ, ես տնական քարոզիչ եմ, ու ես իմ տան մեջ եմ, սիրում եմ քեզ Հիսուսի սիրով, և օրհնում եմ քեզ ու ասում եմ, դու ճիշտ ժամին ճիշտ տեղում ես։ Հիսուս քո կողքով անտարբեր չի անցնի։ Սուրբ Հոգին հիմա այնպես կհպվի քեզ, ոտքերիդ վրա կկարողանաս հազիվ կանգնել, թող Տերը բժշկի քեզ, թող մազաթափությունը քանդվի Հիսուսի անունով, թող անպտղությունը քանդվի, թող հոդացավերը քանդվեն, թող գանգրենան հեռանա, թող Հիսուսի անունով մոլորությունը քանդվի, թող հիասթափությունը քանդվի, թող սերը վերականգնվի, ով կասի ամեն։ Եկեք աղոթենք ու փառտանք մեր Տիրոջը։ Շնորհակալ լինենք այսօրվա համար, այս ծառայության համար։ Մեր Լևոն եղբայրը կարաշնորթի մեզ կարճ աղոթքով, և դրանից հետո ես ուղղակի մի երգը երգեմ ու նորից կշարունակենք աղոթել։ Հալելույա։ Եկեք աղոթենք, խնդրենք Աստծո օրհնությունը։ Գովիր նրան, որ իսկապես քեզ համար հարություն առավ մեռելներից։ Գովիր նրան, որ քեզ էլ խոստում է տվել, որ քեզ էլ մեռելներից, ինձ էլ մեռելներից հարություն կտա, միչև Տիրոջը զգալը, կամ էլ կհափշտակվենք Տիրոջը միանալու։ Փառք ես Տեր, շնորհակալ եմ բարի Աստված, շնորհակալ եմ շնորհքի Աստված, հզոր Թագավոր, որ դու հարություն առար մեռելներից, Տեր, մեր համար խաչը բարձրացար, Տեր, քո արյունը թափեցիր մինչև վերջին կաթիլը, Տեր, այո, հրաշափառ քո հարությունով մեզ կյանք տվեցիր, Տեր, օգնի, որ քայլենք այդ կյանքի մեջ, Տեր իմ Աստված, այո, նորոգվի մեր միտքը հասկանալու այդ մեծ գործը, այդ հաղթանակը, Տեր, այն հաղթանակը, որի մեջ քայլում ենք, Տեր իմ Աստված, հզոր Սուրբ Հոգի, խնդրում եմ բացիր մեր սրտերը, Տեր, որ մենք սրտանց գոհությամբ Աստծուն արժան վայել կերպով փառաբանություն բարձրացնենք քեզ, Տեր, որովհետև դու արժան ես ամենահզոր փառաբանության, Տեր, եկեք ոչ թե մեր հանդերձները, այլ մեր սրտերը պատռենք Տիրոջ առաջ, Տեր, և ասենք միայն դու ես արժան, գառնուկ, որ փրկեցիր մեզ, քո արյունը թափեցիր, Տեր, և մեզ խավարից փրկեցիր, Տեր իմ Աստված, լույսի մեջ տարար, Տեր իմ Աստված, և երկնքի արքայությունը, Տեր իմ Աստված, նվիրեցիր մեզ ձրիաբար, Տեր, դու գին վճարեցիր, Տեր, մենք ոչինչ չենք արել դրա համար, բայց դու թանկ գին վճարեցիր, Տեր, մենք գնահատում ենք և օրհնում ենք քո Սուրբ արյունը, Տեր, շնորհակալ ենք քեզանից և օրհնում ենք քեզ, Հիսուս, փառք ես Տեր, ամեն Տեր Հիսուս, ես կփորձեմ մի փոքրիկ երգ, մի քարյակ, մի գուցե արտասանեմ, չգիտեմ կկարողանամ երգել թե չէ, բայց բառերը շատ ազնիվ են։ Մեկը կար, որ հոժար էր, մեկը կար, որ հոժարվեց իր կյանքը դնելու ինձ համար և քեզ համար, իմ տեղս մեռնելու, հոժար էր իր ուսի վրա բիրտ խաչը առնելու, որ ապրի իմ հոգին անարժան, որ գտնեմ ներում իր Սուրբ Այրյան, խաչի վրա գանված է Հիսուսը, խաչից իջեցրեցին Տիրոջը ու դրեցին գերեզման, գերեզմանը ամուր փակեցին, բայց Տերը ջարդեց գերեզմանի պատերը, մահվանջ իր անները, և դուրս եկավ ու ասեց, ապրում եմ քո սրտի մեջ, ապրում եմ քո քաղաքում, ապրում եմ քո տանը, Հիսուս իմ տանն է, ով կասի ամեն, Հիսուս իմ մեջ է, փառք ես Տեր,
Թող դու տեսնես մեր անկեղծությունն ու սրտի անկեղծ աղոթքը եւ քո զորությունն ու բժշկությունը գա։ Եթե հիվանդ ես, այսօր կբժշկվես Հիսուսի անունով։ Եթե տկար ես, այսօր պիտի զորանաս։ Ով հավատա, այստեղից օրհնված է գնալու։ Վերապրենք այս խոսքերը Հիսուսի անունով Մեկը կար, որ հոշարեր իմ տեղը մեռնելու Օժարեր իր ուսի վրա բիրտ խաչը առնելու Մեկը կար, որ օժարեր իմ տեղը մեռնելու Օժարեր իր ուսի վրա բիրտ խաչը առնելու Որ ապրիմ հոգին անարժան Որ գտնեմ ներում թանկ սուրբ արյան, Որ ապրիմ հոգին անարժան, Որ գտնեմ ներում թանկ սուրբ արյան. Խաչի վրա գանված է նա, Խաչի վրա գանված է նա, Ո ինչ մեծ հիանալի փրկություն, Խաչի վրա գանված է նա, Խաչի վրա գանված է նա, Խաչի վրա գանված է նա, Ո ինչ մեծ հիանալի փրկություն, Խաչի վրա գանված է նա. Նա հեսեր համբերում է սիրով երկնային հիմա մութը անցել է գրկում եմ Հիսուսի նա հեսեր համբերում է սիրով երկնային հիմա մութը անցել է գրկում եմ Հիսուսի Որ ապրիմ հոգին անարժան, Որ գտնեմ ներում թանկ սուրբ արյան, Որ ապրիմ հոգին անարժան, Որ գտնեմ ներում թանկ սուրբ արյան. Խաչի վրա գանված է նա, Խաչի վրա գանված է նա, Ո ինչ մեծ հիանալի փրկություն, Խաչի վրա գանված է նա, Խաչի վրա գանված է նա, Խաչի վրա գանված է նա, Ո ինչ մեծ հիանալի փրկություն, Խաչի վրա գանված է նա. Նա մեռավ հենց ինձ համար, Թափեցի սուրբ արյուն, որ նայեմ ես իր խաչի, ստանամ փրկություն, նա մեռավ հենց ինձ համար, Թափեցի սուրբ արյուն, որ նայեմ ես իր խաչի, ստանամ փրկություն. Որ ապրիմ հոգին անարժան, Որ գտնեմ ներում թանկ սուրբ արյան, Որ ապրիմ հոգին անարժան, Որ գտնեմ ներում թանկ սուրբ արյան. Խաչի վրա գանված է նա, Խաչի վրա գանված է նա, Ո ինչ մեծ հիանալի փրկություն, Խաչի վրա գանված է նա, Խաչի վրա
աչի վրա կանված է նա, ո ինչ մեծ հիանալի փրկություն, խաչի վրա կանված է նա, խաչի վրա կանված է նա, խաչի վրա կանված է նա, ո ինչ մեծ հիանալի փրկություն, խաչի վրա կանված է նա. Շնորհակալ եմ, որ դու ինձ համար կանվեցիր խաչին, որ քո բոլոր այրունը թափեցիր, հեղեցիր այդ հողի վրա, Տեր, եւ այսօր հողը անոթ եմ ես, ինձ վրա հեղեցիր քո այրունը, որպես հողը անոթներ քավեցիր մեր մեղքերը, ներեցիր մեր մեջ քո հոգին, Սուրբ հոգին դրեցիր, որ որբ չմնանք, որպեսզի այսօր քեզ որդեգի լինենք Սուրբ հոգիով, քո այրունից, քո մարմնից ու ոսկրերից լինենք։ Շնորհակալ եմ, որ քո հարություն ինձ մեռած գործերից աշխարհի հարություն տվեց։ Շնորհակալ եմ, որ ինձ մեռած տեղերից գտար եւ քո կողքին իշխանների հետ նստեցրեցիր։ Ինչպես չսիրել ու չպաշտել փառավորյալ Տիրոջը։ Սուրբ հոգին թող բժշկի քեզ այսօր, Սուրբ հոգին թող հփի քեզ այսօր, Սուրբ հոգին թող հփի այս հանդերձների տերերին, որպեսզի զորություն եւ օրտնություն հագնեն, երբ որ հանդերձը կգրեն, թող Տերը օրտնի եւ արտո օրտնությունը, Աստծո զորությունը անցնի ձեր մարմինների ու ձեր հոգիների միջով։ Եթե հավատում ես, թող կրակ անցնի այսօր քո միջով, ես հավատում եմ կրակի մկրտությանը, ես հավատում եմ կրակով մկրտողին։ Նրա ունը Հիսուս Քրիստոս է, նրա աչքերը բոց կրտող են, նրա ոտքերը կրակ է հնոցի պես, նրա ձայնը ջրերի պես, նրա մասերը սպիտակ բուրդի պես շերմակ։ Հիսուսն այստեղ այս դալիճում է, Ները թող հփի քեզ, Տերը թող բժշկի քեզ, Տերը թող մխիթարի քեզ։ Խճճվել ես, չգիտես որն է ճիշտ, թող Տերը քո հարցերի պատասխանը տա։ Ինչ որ զանգի է սպասում, թող Տերը այսօր լուրը քեզ լսել տա։ Գրված բոլոր հոգսերի վրա ձեռքերս եմ պարզում, եւ հարյուրյալ Քրիստոսի տված իշխանությամբ քանդում եմ այդ բեռներն ու հիվանդությունները, նևրոզներն ու ստրեսները, ամեն խնդիրները, ամեն վահանաձև գեղձն ու գլխացավը, մազաթափությունն ու հոդացավը Հիսուսյանով անպտղություն դատապարտում եմ քեզ։ Մենք կլսենք վկայություն պտղաբերության, հենց կլսենք մայիս ամսին Հիսուսի անունով։ Եթե դու այս խոսքը վերցրեցիր, վերցրու եւ դարձրու քոնը, ու մայիս ամսին հաղթանակի ձայն ճիչ արձակիր, Հիսուսը իմ կարիքը տվեց։ Փառքը լինի Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Հալելույա, ամեն։ Ով Հայր մեր, որ երկինքն ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Մեր ամենօրյա հացը այսօր էլ մեզի տուր, եւ մեզ ներիր մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանիր, հապա չարից մեզ ասատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը, փառքը հավիտյանս հավիտենից, ամեն։ Ողջ փառքը տանք Հիսուսին, սիրելիներ, քույրեր, եղբայրներ, հալելույա։ Աստված ողորտնի, մեկ րոպե կուզեմ նստեք, հայտարություններ կանեմ ու մենք սիրով կբաժանվենք։ Ուրախ մարդ կա մեր մեջ, օրտնված, հալելույա։ Այսօր տոն է մեծագույն ուրախություն եւ օրտնություն։ Ովքեր որ Հիսուսի հարությունը տոնում են, ուրախ եմ։ Բայց գիտեք, Հիսուսի հարությունը թող իսկապես տոնեն ավելի այն մարդիկ, ու կարող են տոնել այն մարդիկ, ում կյանքի մեջ Հիսուսը հարություն առել է։ Եթե կյանքի մեջ Հիսուս չկա, դատարկ է։ Գիտեք ինչ է, հաց ուտելու տոն է։ Մենք հայերը շատ հաց ուտելու տոներ ունենք, ինչ տոնելու մա հաց ենք ուտում։ Օրինակ շոկի է ենթարկվի, երբ որ Եվրոպայում տոներ ունեին, հաց չէին ուտում, տես տոներ ուղակի։ Հարության տոնին հիշում եմ, մեկ անգամ եղել եմ Շվեդիայում, սպիտակ հավգիտներ էր, ասում եմ, ինչ անճաշակ բան է, գոնե դեղին կապուտ կարմիր տենց ներկեն,
Ու ֆլոմ տվեցին ձերս, ասին նկարի, ես եմ ասի Սարը նկարեցի։ Դա տենց։ Ու վերջ, էդ էր։ Մենակ հավ գիտ, էդ էլ ա շատ։ Չես ուզում կելոքս կեր, վերջ, վերջացավ։ Հայերս ուրիշ ենք, տարապում, չարչարվում, պարտք ենք անում։ Չէ՞։ Չասեք հա, կիմանանք ով ա պարտքարը։ Պարտքով էլ ենք վերցնում, պիտի տոնենք։ Ինչի՞, խնամիներն են գալու։ Ճիշտ ես, ուզենք, չուզենք, ծանր ենք, քույրեր, եղբայրներ։ Շատ ենք վերածում լուրջ արժեքները սեղանի հացկերույթի։ Մեր վերջնական հանգրվանը սեղանի հացկերույթն է։ Երանի ես սուրբ ծնունդը, երանի այս հարության տոնը, ոչ թե լինի ուղակի հացկերույթ, այլ իրականից երկու գլուխ գիրք կարդան ընտանիքով։ Երկու գլուխ գիրք։ Պատկերացնում եք, կիսուր կեսրարը ամուսին նստեն, երկու գլուխ գիրք լսեն։ Այմար ես ինչ եք անում, ես ինչ հասկացանք, հլը փորձի մի հատ ճեղքում մտցրա։ Մի գլուխ գիրք արդա Հիսուսի հարության մասին, եթե իրա հարության տոնն է, իրա մասին չենք հիշատակ, մեկ այդ սեղանից ոչ հավգիտ է ուտելու Հիսուսը, ոչ էլ բանջար է ուտելու, այդ սաղ մերն է, Հիսուսի բաժինը տուր Հիսուսին, ամեն, Տեր օրհնի ձեզ, վաղը ժամը 7-ից կհավաքվենք այն թափում երիտասարդական, միջին տարիք, ովքեր կուզեն, 7:30 կլինի մեր ժողովը, հաղթական զորավոր պաշտամունքը։ Այսօր ժամը 5-ին Կոմիտասում կունենանք հզոր ծառայություն, ինչպես որ այստեղ էր, այսքան իսկապես մարդաշատ լինելով, քույրեր, եղբայրներով, ես անկեղծ շատ վատ եմ զգում, որ ոչ տեղ ունենք, ոչ վերջապես, չգիտեմ, հարմարություն ունենք, փոքր է դալիճը, բայց սրտներս բացված է։ Ու ես ասում եմ Տեր, փառքես այն մեծ տարածքի ու շենքի համար, որ դու արդեն նվիրել ես։ Երևի թե մենք երկու շաբաթից արդեն այն թափում կհավաքվենք, այնտեղ շուտ ասեմ, որ չի աստապեսնեմ ձեզ դրսում, Բաքում, անձրևոտ օրերը վերևում կոնֆերանս զալում, իսկ եթե Աստված հաջողի 1-2 ամսից էլ արդեն նորակառույց դալիճում։ Հեշտ չի, դժվար է գնում ընթացքը, բայց գնում է, լավ, թողուշ լինի, լավ լինի։ Տեր օրհնի ձեզ, Տիրոջ սերն ու խաղաղությունը բոլորիս հետ, կարող ենք դրսում հյուրասիրվել, օրհնվել, հուկասախտերը։ Չորեքշաբթի օրը լրացուցիչ հաղորդություն, ովքեր որ չեն մասնակցել, մարզերում, գյուղերում, ովքեր որ էստեղ են մասնակցում, ժամը 6-ին լրացուցիչ հաղորդություն։ Լուրջ ես ասում։ Մեր Անուշավան եղբոր ծննդյան տարեդարձն է, Անուշ ջան։ Հələ կանգնի տենանք, Անուշ ջան։ Հələ կանգնի, կանգնի։ Եկեք շնորհավորենք մեր աղբորը, Տեր օրհնի Անուշ ջան։ Աստված օրհնի Անուշավան եղբորս, շատ Տիրոջը սիրող, նվիրված, զորավոր աղբերա, գործի մեջ վարժ, ծառայության մեջ նվիրված, Աստված թողորտնի, տորտ բերել ես, Անուշ ջան։ Դե լավ, ժողովուրդը բերելա, տենց կանսկացնենք էդ հա, շատ լավ։ Տեր օրհնի ձեզ, եկեք դուրս գնանք, հյուրասիրվենք, հաղորդակցվենք, ազատ լինենք, Աստված օրհնելա բոլորիս։